Հայաստանի Հանրապետության օրների ներքո հայտարարում ենք 2021 թվականի ուժային եղամարտի առաջնությունը եւ ասմանդամային սպորտի սեզոնային առաջնությունը բացված։ Հայաստանի ուժային եռամարտի ֆեդերացիան, հաշմանդամային սպորտի ֆեդերացիա հետ համատեղ, ինչպես եւ միշտ, անց են կացնում մեր մասով ուժային եռամարտի առաջնությունը, որտեղ ընդգրկված են 3 վարժությունները, քանի սեղմում հենարանից եւ ձգում վարժությունները, եւ հաշմանդամային սպորտի ֆեդերացիայի մարզիկները մրցելու են սեղմում հենարանից մարզաձևի, հա, սերտիֆիկատային վարժությունը։ Այս տարի մենք ունենք աննախադեպ թվով մասնակիցներ, մոտավորապես երևի 2 ֆեդերացիայի մարզիկների, եթե մենք ընդհանուր գումարով հաշվենք, մոտ 200 հայտագրված մասնակից ունենք։ Այդ 200 հայտագրված մասնակցից նու դեռ նոր է սկսվում առաջնությունը, միգուցե հնարավորա մի 10%-ը չկարողանան ինչ-ինչ պատճառներով ներկայանան, բայց այսպիսի բարձր թվով մասնակցում մենք դեռ չենք ունեցել։ Դա շատ ուրախալի փաստ է, նաև ուրախալի է այն փաստը, որ ընդգրկվում են բազմաթիվ մարզիկներ, ինչպես աղջիկներն են, մենք ունենք այս տարի մոտ 50 աղջիկ մասնակից, ունենք աղջիկներ ծանրամարտից, կարծում եմ դուք հնարավորություն կունենաք դիտել նաև եւ տեսնել եւ ճանաչված մարզիկներ, ովքեր որ հանդես են եկել ծանրամարտում։ Մինչ այդ հաշմանդամային սպորտի ֆեդերացիայի մասնակիցներից նաև ունենք բարձր մասնակցություն, նո տարբեր գործոններով պայմանավորված։ Մի գործոնը նաև, որ մենք ցավոք սրտի ունենք ավելի շատ քանակով հաշվանդամություն ստացած մարդ, բայց երկրորդ ուրախալի փաստը այն է, որ այդ մարդիկ շարունակում են ապացուցել, թե ինչքան իրենք ուժեղ են, եւ բազմիցս անդրադարձել ենք այդ իրենց այդ որակին, եւ բազմիցս այդ երևի միգուցե կկրկնվեմ, բայց կասեմ, որ մեզ շատ ոգեշնչում են, մեզ ասած, երևի նշեմ նաեւ այն մարզիկներին, ովքեր սահմանափակում չունեն, եւ ինչի, որովհետեւ այդ մարդիկ սահմանափակում ունենալով կատարում են արդյունքներ, նաեւ իրենց մեջ կան մարզիկներ, ովքեր որ կարող են մրցել, անգամ հաղթել մարզիկներին, ովքեր չունեն սահմանափակում, եւ դա չի կարող չոգեշնչել թե մարզիկին, թե ոչ մարզիկին, սովորական մարդուն իր կյանքում հասկանալուն, որ իրականում գուցե անհնարին բան չկա, ուղղակի ամեն ինչ քո ուղեղի մեջ է, եթե դու ուզենաս, կկարողանաս դա անես։ Մարզաձևի նկատմամբ ակնհայտ ունենք հետաքրքրության, չգիտեմ ոնց ճիշտ նշեմ, բարձրացում, հա, երևի նաև երևի հասարակության մեջ ավելի online-ը առողջ ապրելակերպի գաղափարը, ստեղ մեր վարժությունները այն վարժություններն են նաև, որ մարդիկ կարողանում են կատարել ոչ միայն պրոֆեսիոնալ ինչ որ մարզադպրոցում մարզվելիս, այլ նաև ֆիթնես ակումբներում մարզվելիս, միգուցե դա էլ իր նշանակություն ունի։ Իհարկե այս մարզաձևի ամբողջ աշխարհում ավելի զարգանալը, թե ավելի massայական դառնալը իր դերը ունի այդ գործոնի մեջ, եւ այդ մարտիկ, ովքեր մարզվում են արդեն մարզասրահներում, թե սովորական ֆիթնես ակումբներում, արդեն նաև ձգտում են մասնակցել նման տեսակի առաջնություններում։ Մրցանակային ֆոնդ ունենք, online-ված մրցանակային ֆոնդ, չեմ ուզում հստակ ինչ որ թվեր նշեմ, ասեմ, որ խոշոր դրամական պարգևներ է սահմանված,
այս տարի մի փոքր քաղաքականությունը նաև փոխել ենք պարգևատրման, ավելի բարձր գումարով, ավելի բարձր արժեքավոր նվերներով պարգևատրելու ենք բացարձակ կարգում հաղթողներին և նաև առաջնության ընթացքում նոր Հայաստանի ռեկորդ սահմանած մարզիկներին, ինչով է դա պայմանավորված, մենք քննարկել ենք այդ հարցը և եկել ենք այն եզրահանգման, որ տվյալ կերպով մենք կարողանանք արդյունքները ավելի բարձրացնել միջազգային հարթակներում մեր պետությունը ներկայացնելու ավելի և ավելի պատշաճ կերպով ներկայացնելու համար։ Հենց նոր ռեկորդ եղավ ձգում վարժությունից, նաև արդեն ունենք Հայաստանի ռեկորդ ձեխում հենարանից վարժությունից, և շատ հաճելի է, որ տարեց տարի արդյունքները ավելի լավանում են։ Գոհ եմ, կարևոր աճը կա, ամեն մարզիկ, ովքեր նախկինում մասնակցել են և հիմա գալիս են, միանշանակ այդ աճը երևում է։ Կարծում եմ մեր կազմակերպած մրցումներն էլ իրանց մոտիվացում են ավելի տարի տարվա վրա ավելի լավ պատրաստվելու, ավելի լավ մասնակցելու։ Կարևորությունը նախ նրանում է, որ ինչպես ասացի, այն մարզիկները, ովքեր զբաղվում են այս սպորտաձևով, իրանց տեղ ունենա ցույց տալու, դրսևորելու, և ամեն տարի, ոնց որ հաջորդ տարվա վրա նոր նպատակ են իրենց առաջ դնում, ինչպես նաև կարևոր է նաև նրանով, որ այս մրցումներով մենք հասկանում ենք նաև մարզիկների պատրաստվածության վիճակը և ձևավորում ենք ազդրա հավաքական, ովքեր նաև մասնակցում են միջազգային մրցումներին։ Բայց նաև շատ կարևոր է այն առումով, որ մրցումները անց են կացվում հաշմանդամային ֆեդերացիայի հետ համատեղ, վաղը նրանք ելույթ կունենան վաղը, իրենց մասով էլ ավելի եմ կարևորում, որովհետև նման մրցաշարերը նույնպես իրենց համար էլի նոր սպասումներ են առաջացնում ու նաև կյանքի հանդեպ, ինչ ասեմ, են ապրելու, ավելի ուժեղ լինելու, առաջ նայելու, ինձ թվում է օգնում ենք, որ այդ ձգտումները իրանց մեջ առաջանան ու շատանան։ Վաղը առավոտյան կմեկնարկվի հաշմանդամային մարզիկների ելույթ։ Այս տարի թվով մոտ 70 մարզիկներ մասնակցելու են, 66-67 մարզիկ գրանցված են, որից մոտ 30% զինհաշմանդամներ են, 10-ից ավելին մինչև անգամ այս պատերազմում հաշմանդամություն ձեռք բերած մարզիկները։ Շատ լավ են պատրաստված, ճիշտ է, հավականին լուրջ բարդություններով տարի էր մեզ մոտ այս տարի և COVID-ի հետ կապված և այս պատերազմից հետո, բայց առանց բացակայելու գիշերօզուր մարզվել են և շատ լավ պատրաստակամ են և շատ լավ ելույթներ են ունենում։ Ցանկացած մարզիկի համար շատ կարևոր է հաղթողի կերպարով ապրելը, որովհետև մենք հաշմանդամություն ունեցող մարդիկ պայքարում ենք ամեն օր, կռվում ենք ամեն օր մեր առօրյայի, մեր շրջապատի հետ, որ լինենք ոտքի վրա, երբ որ առավել ևս մարզական հաջողություններ ենք ունենում, մարզական ոլորտում հաղթող ենք ճանաչում, դա ավելի է ամրապնդում մեզ։ Հայաստանի պատրաստակ չեմպիոն երամարտի և ֆեդերացիայի նախագահն եմ, ՎԱՊ-ի ֆեդերացիայի նախագահն եմ Հայաստանի։ Դավիթի մարզիկն է, Դավիթ Հարությունյան։ Այսօր Դավիթը սահմանեց, համ ընկավ առաջի տեղը, համ էլ սահմանեց սեղմում հնարանից արեց 170 կիլո,
եւ Պոգուն վաժյունությունից արեց էլի 250-ին էլի ռեկորդ էր Հայաստանի IBF ֆեդերացիայով։ Դաշան Բուրադը մենք նոր ռեկորդ 250 կիլոգրամ։ Պետք է պայքարես ու հետ չկայնես քո պայքարից։ Ինչի մեջ էլ որ դու մի բան ներդնես կհասնես։ Եվ շնորհակալ եմ իմ մարզիչից, որ միշտ իմ կողնա, ինձ պարապցնում է մարզումը, իմ հոգին բարձր է պահում։ Ես էլ մարզվում եմ իրանց զալում, Թութունջյան կենտրոնում։ Եվ շնորհակալություն Լևոն Քոչարյանին, որ այսպիսի բարձր մակարդակով կազմակերպում է այս մրցումները և այս սպորտը զարգացնում է Հայաստանում։ Շատ շնորհակալություն։ Ես Շուտվանից եմ մարզվում, 17 տարեկանից։ Շատ էլ է, որ մի երկու տարով չեմ պարապել, բայց հետո էլի պարապել եմ։ Գինեսի ռեկորդներ էլ եմ արել, ասենք տարբեր վարություններից։ Մեր Հայաստանի գյուցազնագրքի մեջ էլ եմ գրվել։ Հայաստանում լիքը էլի մի տասնյակից ավել ռեկորդներ ու չեմպիոններ եմ դարձել։